Հանի 15,000 մարդ էր մասնակցում, կարող ենք հստակ արձանագրել, որ մեր ժողովուրդ իր սպառվածքով փաստեց, որ օրվա իշխանությունը չունի մանդատ երկիրը նոր զիջումների տանելու, և հիմա նաև պետք է փաստենք, որ օրվա իշխանությունը չունի իշխանություն այլևս, պետք է օր առաջ հեռանա։ Այս ընթացքում իշխանությունից առաջարկ եղել է մի Սևանի շուրջ նստելու, քննարկելու իրավիճակը ձեզ առաջարկ։ Մի օրակարգ կա իրենց հետ քննարկելու, անցնություն, արագ հեռանալու օրակարգ, օրակարգ չկա իրենց հետ խոսել։ Պան Սաղաթելյան, դուք շատ եք ասում, որ սա վճռական պայքար է, դա ինչ է նշանակում, որ ինչով է սա ավարտվելու և որոնք են ձեր վճռական քայլերը, դուք վճռական քայլեր ասելով նկատում եք այս երկրի Հայաստանի համար բացվելու նոր արշալույս, որովհետև այս մարդիկ երկիրը տանում են հետականությունը կործանում, իրենց հեռացումով Արցախը երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում, ու Հայաստանը չի ցուցվելու, սա է մեր պայքարը։ Ուզում եմ ուղղակի հասկանալ քայլերի մասին, այսինքն դեռ կան քայլեր, որոնց մասին կհայտարարեք, ինչ է կանել, թե սա են քայլերը, որոնք ամենօրյա բրեժ ժողովրդային լայն զանգվածային ճնշման տակ պետք է հեռացնենք օրվա իշխանության, ու դուք տեսնում եք, որ ամբողջությամբ այդ ընթացքի մեջ են գրոպե-րոպե ինչ որ ուզում ենք դա տեղի անել։ Պան Սաղաթելյան, մարդկանց համար նաև հետաքրքիր է, ինչ եք դուք առաջարկում, օրինակ, առաջին հարցը, ով է ձեր ճանապարհորդը։ Շատ հստակ երեք ասել ենք, էլի, շատ հստակ այդ մասին խոսել ենք, ձևավորվելու է ազգային համազայնության կառավարություն, որի մեջ ներգրաված են մնալու առաջին ուժերը, ստեղծելու են բանը։